մարդիկ չեն ամաչում սուտ խոսելուց, շատ արժեքներ անտեսվել է, չկա գոյություն չունի։ Եթե պատերազմ լինի արվեստում կամ ոչ մաքուր պայքար լինի, դա արվեստ չի լինի, ժամանակը պահանջում է, որ գործիքը պետք է զարգացնեմ։ Ինձ զանգում են ու ասում են, որ Վադի Սաֆին լսելա ու շատ հավանելա ու ուզմա իր օրը նվիրի ինձ։ Շատ հետարքիր է դասական ստեղծագործությունները, որ կատարում եմ ես քանոնով։ Արվեստի սերի հաղորդման հյուրն է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Երևանի Կոմիտասի անվան Պետական կոնսերվատորիայի, Երևանի Խաչատուրաբովյանի անվան Մանկավարժական համալսարանի պրոֆեսոր Հասպիկ Լելոյանը։ Շնորհակալություն մեր հրավերը մերժելու համար։ Սիրով։ Սպահվում եք քանոնով, քանոնահարուհի, վաստակ ունեք այդ ասպարեզում։ Այսօր որքանով է հայկական ժողովրդական այդ գործիքը մեր նոր սերնդի կողմից ընդունված։ Բարեբախտաբար միշտ ընդունված է եղել, սկսած սովետի ժամանակվանից, մի փոքր իհարկե նահանջեց այդ 90-ականների սկզբներին, բայց հետո նորից վերականգնվեց հենց կանոն գործիքը, իսկ ընդհանուր ժողովրդական գործիքները իհարկե 90-ականներին դժվար ժամանակներ ապրեցին, բայց հիմա ուրախ ենք, որ հետարքրություն կա երիտասարդության կողմից դեպի ազգային երաժշտությունը, ազգային գործիքները։ Իսկ այս ասպարեզում մրցակցության ինչպես եք հաղթահարում։ Մրցակցությունը լավա որ լինի, բայց մաքուր մրցակցություն լինի, ընդհանրապես եթե դա լինի չարի և ոչ մաքուր հարաբերությամբ, դա արդեն ոչ մի ձևով ընդունելի չի, որովհետև հատկապես արվեստում արվեստագետը պետք է լինի մաքուր մտածելակերպի, մաքուր հոգով, որպեսզի իր արվեստը մաքուր կարողանա արտահայտել։ Եթե իր մեջ եղավ նախանձ, եթե եղավ իր մեջ սուտ և անհարգանք իր մասնագիտության և իր գոլեգաների հանդեպ, այդտեղ չի կարող մաքուր
եւ ճիշտ արվեստ լինի, մշակույթ լինի։ Իսկ չարություն լինում է այդ ասպարեզում եւ ինչպես է լինում այդ, ինչպես է դասավորվում։ Լինում է, բայց ես քիչ այդպես բաների մասին խոսել, քանի որ ընդհանրապես պետք է մարդիկ հասկանա, որ ամեն մեկը իր գործով պետք է զբաղվի եւ չհիմնվել նման բաների վրա, այլ ուղակի նայել առաջ եւ ստեղծել, ստեղծագործել, աշխատել, արարել, միայն այդ ձևով կարող ես եւ մրցակցություն հաղթահարես եւ ինչ որ մի բանի հասնես, ու բոլորին խորհուրդ կտամ, բոլոր մասնակիցությունների մեջ էլ կան այդ ձևի մարդիկ, որոնք փոխանակ զբաղվում իրենց մասնակիցությամբ, զբաղվում են ուրիշների կյանքով կամ ուրիշների մասը։ Ես դա ուղղակի ասում եմ, այն ինչ որ տեսնում եմ, տեսել եմ իմ կյանքի ընթացքում, բայց ինքս երբեք չեմ մասնակցել, դրա համար էլ երևի ստացվել է, որ ավելի շատ զբաղվեմ արվեստով եւ ստեղծեմ այնպիսի գրքեր, ձայնագրություններ, համերգներ մասնակցել, որը ժամանակս ավելի շատ դրել եմ իմ կյանքի ժամանակը դրել եմ հենց այդ գործի վրա։ Խոսեցիք գրքերից, եկեք այստեղ ունեք գիր կատարողական տեխնիկայի զարգացման դասագիր կանոնի համար։ Պատմեք այս գրքից։ Սիրով ասեմ, որ այս գիրքը ստեղծվել է շատ տարբեր պատճառներով, որ ժամանակը պահանջում է, որ գործիքը պետք է զարգացնել, կատարողական արվեստը պետք է զարգացնել, ստեղծագործություններ, ավելի բարդ ստեղծագործություններ նվագելու համար, որպեսզի այդ գործիքը ավելի ժամանակակից դառնա, հետարքրություն ունենա, եթե իրեն չզարգացնես, ինքը իր հետարքրությունը կկորցնի եւ ժամանակին դուրս կգա ասպարեզից, բայց քանի գնում է ամեն ինչ զարգանում է, պարզ է, որ կատարողականությունն է պետք է զարգանա, պահանջները մարդկանց, այսինքն ժամանակի հետ պետք է կարողանաս քայլել ու զգալ ժամանակի շունչը։ Եվ իրեն սա ստեղծվել է եւ տեխնիկան այդպեսի զարգացման, որ սովորողները առաջի դասարանից ունենան իրենց ծրագիրը եւ աստիճանաբար զարգացումը, եւ նոր ձևերի կատարումներ, որոնք ստեղծվել են այն ստեղծագործությունների վրա, որ ես կատարել եմ տարիներ շարունակ իմ ծրագրերում, համերգային դասական ստեղծագործությունների կատարումներով, Պագանինի, Սարասատեի, Սենսանսի, Շոպենի, Ալբենիսի եւ նման շատ աշխարհահռչակ վիրտուոզ ու դասական ստեղծագործությունների կատարումների հիման վրա է, քանի որ կային դժվարություններ այդ ստեղծագործությունները, որ թվարկեցի, կամ կոմպոզիտորները, դրանք բոլորը գրված են տարբեր գործիքների համար, բայց ոչ կանոնից, կանոնով կատարելու համար, ու եւ առաջին անգամ պետք է կարողանալ գտնել ձևը, որպեսզի ստեղծագործությունը չտուժի։ Եվ ինստինկտիան արդեն ստեղծում էին կատարման նոր ձևեր։ Իսկ նոր ձևեր ասելով, իմպրովիզներ լինում են դասական ձևով, է քան միայն ուրիշ ձևերով լինում է, ինչպես էստրադային ինչ-որ իմպրովիզ։ Իհարկե, դա կատարողական տեխնիկան ուրիշ է, իսկ ինչ ժանրի մեջ դու կնվագես, կներկայացնես գործիքը, դա արդեն լրիվ ուրիշ հարց է։ Իհարկե, եթե տեխնիկապես դու տիրապետում ես գործիքին եւ զարգացրած գործիքը հնարավորությունները ստեղծածը, արդեն տարբեր ժանրերում կարող հոգևոր, էստրադային, դասական, դե ազգային հիմքը, հայկական ազգային երաժշտությունը եւ ինչպես նաեւ ջազային ստեղծագործություններ, տարբեր ազգերի երաժշտության կատարումներ, դրա համար իմչալուց ուսանողներին էլ բա, ես միշտ ժամանակին եւ մանկավարժություն դասավանդում կոնսերվատորիայում եւ մասնագիտություն, միշտ իրենց ասում էի, որպեսզի լիարժեք երաժիշտ դառնաս, դու պետք է ուսումնասիրես ամբողջ բոլոր ժանրերը, որ կարող ես նվագել գործիքով, իսկ հետո դու ինքդ քեզ կգտնես, որտեղ ես դու ավելի լավ արտահայտվում, որտեղ որ նա քեզ ավելի հոգեհարազատ։ Եվ դրանով իհարկե հա երաժիշտն ավելի բազմակողմանի զարգացած լինում,
անգործիքն է օգտվում դրանից, որ զարգանումը արդեն ավելի ժամանակակից, ավելի ասելիք է ունենում։ Իսկ Հայաստանում ավելի շատ որ ժանրով եք, պահանջարկը ավելի շատ որ ժանրերի մեջ է, որ ավելի շատ եք նվագում այդ տվյալ։ Դե եւ ազգային ժողովրդական գործեր եւ դասական գործեր, իմ ծրագիրը միշտ հիմնված է եղել տարբեր եւ հոգեոր գործեր, քանի որ իմ այդ CD-ները, որ դուրս են եկել, կա ամբողջը դասաբանը հոգեոր Կոմիտաս Եկմալյան հոգևոր ժողովրդական գործերով սոլո կանոնի, կան դասական հայկական ամբողջ գործերը, այսինքն ամբողջ հայկական գործեր են ժողովրդական եւ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Սա ժամանակակից աշխարհաչափ ճանաչված մելոդիաների տարբեր ազգերի ստեղծագործություններն են առաջի անգամ կանոնով կատարվող։ Կա դասական գործերի կատարումները, Սարասատե, Շոպեն, Ալբենիս, ոնց ասեցի, Պագանի այդ կոմպոզիտորների ստեղծագործությունները, նույն ձևի գրքերն են հրատարակվել։ Ես ուղղակի, քանի որ շատ վաղուց դրսի հետ պահանջարկը կա և մինչև հիմա հրավերները համերգների լինում են, պարզա, որ պետք է աշխատես հասկանալով, թե ինչ է պետք այդ ժամանակաշրջանում ծրագիրը ինչպես կազմված լինի, դրա համար եւ ներկայացնում եմ մեր հոգեոր երաժշտությունը, Կոմիտասյան երաժշտությունը եւ ժողովրդական, ազգային ժողովրդական ստեղծագործություն, մեր հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները եւ դասական, որպեսի գործիքը ավելի հասկանալի ու այդ ամբողջ զարգացումը հասկանալի լինի իրանց։ Դասավանդում եք նաև Արաբական Էմիրատներում, այդտեղ ավելի շատ որ ժանրով են, պահանջարկը որ ժանրին է։ Իրենց շատ հետարքիր է այդ դասական ստեղծագործությունները, որ կատարում եմ ես քանոնով։ Իմջալուց արաբական բոլոր երկրներում կանոնը տարածված է, ինչպես մեզ մոտ կոչվում է ազգային գործիք, նույն իրենց մոտ է, ոչ միայն Էմիրատերում, Բահրեինում, Օմանում, Սիրիայում եւ Եգիպտոսում, Թուրքիայում, Պարսկաստանում, բոլոր տեղերում կա կանոն, բայց իրենց կանոնը ու մերը տարբերություն ունի իրեն կատարման ձևերով եւ լադերով։ Եվ շատ կարեւոր է, որ մենք կարողանանք միշտ պահենք մեր գործիքը հայկական, ոչ մի ձևով չխառնենք իրենց կատարման ձևերը մերի հետ, որտեւ եթե մինչեւ հիմա ինձ հրավիրում են, իրենց հետարկում եմ մեր կատարման ձևը, բայց իրենք չեն խառնում իրենցը, իրենք իրենցն են նվագում, դա շատ գովելի է, շատ լավ է։ Ես կուզեի, որ մեր մոտ էլ մարդիկ կան, որ վերցնում են նրանց կատարման ձևերը ու այստեղ Հայաստանում ուզում են ցույց տալ որպես նորություն իրենց կողմից հայտնագործություն, բայց դա այնպես չի, հայտնագործություն չի, դա արդեն վաղուց, վաղուց գոյություն ունի այդ ազգերի համար իրենց սովորական կատարման ձևերն է։ Եվ շատ կարևոր է, որ իրենք ընդունում են եւ սիրում են հայկական կանոնը իր հնչողությամբ, իր կատարման ձևերով, իր լադային հնչողությամբ, դրա համար կարծում եմ, որ դա պետք է անպայման պահպանել, որպեսզի դեմքը չկորցնի մեր ազգային գործիքի։ Իսկ ուսանողների մեջ հիմնականում գերակշռում են, որ ազգությունը հայր կան, այնտեղ արաբական Էմիրատ։ Բանը, հա, Ֆրանսիայից հայկա, որը ուսումնասիրում է այդ գործիքը, որ տարբեր ազգեր, իմջալուց, հա, թարգմանչով եմ ես հիմա դեռ աշխատում, բայց արդեն փորձում եմ ինքս էլ էլ մենակ, հետո ավելի շատ ցույց տալով, պատմելով գործիքի մասին, տեղեկատվության բանի այդ ձևով կան։ Մասնակցել եք նաև այնտեղ համերգին, կպատմեք այս համերգի պատմությունը։ Ասեմ, ուրեմն 2010-ին ինձ հրավիրեցին Էմիրատ պալատում համերգի ու
սկզբից հրավիրել էին Եգիպտոսից շատ ճանաչված, իրենց շատ սիրված երգիչի հետ նվագելու Եգիպտոսի օպերանը սիմֆոնիկ օրկեստրի հետ, այս բրոշուրը որ կա, դեղապողջը գրած, հա, Վադիմիր Սաֆիի հետ, այդ սիմֆոնիկ օրկեստրի հետ, ու երբ որ իրեն ներկայացնում են, արդեն տպած այս բրոշուրը, բրոշուրը չէ, էլի, բանը ծրագիրը ամբողջովին արդեն տպած, ինձ զանգում են ու ասում են, որ Վադիմիր Սաֆին լսել է ու շատ հավանել է ու ուզում է իր օրը նվիրի ինձ, այսինքն ապրիլի 3-ի համերգը, ամբողջովին, որ ես պետք է նվագեմ, վերջը, մենք պայմանավորվեցինք, ծրագիրը ներկայացրեցի ու այս բրոշուրը ամբողջությամբ հեչարվեց, տպվեց նորը, ավելի մեծը, որը այստեղ կա, ու արդեն իմ օրով, իմ կամերային անսամբլի հետ, կամերտոն կամերային անսամբլի հետ, որը գնացինք և շատ մեծ հաջողությամբ այդ համերգը կայացավ։ Իսկ հանդիսատես ինչ ազգություն է շատ են։ Տարբեր ազգությունների և այս համերգին ես հանդիպեցի, չգիտեի բայց, մեր դեսպաններ նստած այդ ժամանակ Վահագ Մելիքյաններ, իսկ այս համերգին ես հանդիպեցի Սիրիայի տուրիզմի և մշակույթի նախարարին, որը վերջում մոտեցավ, շնորհավորեց ու հրավեր արեց, այդ րոպեին իհարկե լուրջ չընդունեցի, դե ասեցին շատ է լինում, որ համերգից հետո մոտենում են շատ լավ խոսքերի հետ միասին, ինչ-որ հրավեր բաներ է լինում, բայց իհարկե մի քանի ամիս հետո իմացա, որ ինձ փնտրում են ու հրավիրեցին գնացի, և այս համերգին ես ստացա շեխի մեդալը համերգի վերջում։ Իսկ լինում են տարօրինակ հանդեսատես, որ տարօրինակ ձևով է արձագանքում կատարումները։ Դրսում, դրսում չէ։ Պարտադիր չի դրսում, ներսում կարող է լինել մեր մոտ։ Ստանդարտ է բոլորը։ Կասեի, որ ջերմ է եղել հանդիպումներն էլ, համերգներն էլ, ընդունելությունն էլ, չէ, ուշադրություն չեմ դարձրել, ինչ-որ բան չի եղել, որ ասեմ տենց մի արտառոց դեպք չի եղել։ Դե եթե եղած լիներ երևի, չի եղել։ Դասավանդում եք նաև Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում և Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանում։ Մանկավարժական համալսարանում եմ ավելի շատ։ Ուսանողների քանակը բավարար է այսօր կանոնի բաժնում շատ են դիմում։ Լինում են, իհարկե լինում են, բավականին շատ, դե հետո էլ իհարկե ուսանողը պարզ այսօր պահանջները ավելի մեծ պետք է լինի, ավելի շատ աշխատանք պետք է արվի ուսանողության կողմից և մասնագիտություն և որ մարդ ընտրումը, պետք է շատ լուրջ զբաղվի դրանով, ոտև ասում եմ ժամանակը շատ արագ զարգանում է, շատ փոփոխություններ է լինում, պետք է այնպես անես, որ կարողանաս այդ քո մասնագիտությունը արդի պահես, որ հետարքրությունը լինի ու դու կարողանաս քո մասնագիտությամբ աշխատես, իհարկե այս խորհուրդ կտայի, որ բոլորն էլ իրենց մասնագիտությանը շատ ավելի լուրջ մոտենան ու շատ աշխատեն, որպեսզի կարողանան ապագայում իրենք իրենց տեղը գտնեն։ Իսկ որակի առումով, եթե համատենք նախորդ տարիների հետ ավելի լավացել է գիտելիքները ուսանողների հետ աշխատելիս, ինչ եք նկատում։ Գիտեք, միշտ էլ եղել են միջակ երեխեք և եղել են պայծառ շատ լավ ուսանողներ, ես ունեմ ուսանողներ, որոնք արդ երկրից են կամ սովորել են այստեղ, հիմա ուրիշ երկրում են ապրում և զբաղվում են համերգներով, օրինակ Պարսկաստանից Պարսկուհի ուսանող ունեի, որը եկավ իրենց կանոնով, ընդունվեց կոնսերվատորիա, բայց ավարտեց մեր կանոնով և հիմա համերգներ տալիս տարբեր երկրներում հայկական կանոնով, ներկայացնում է հայկական կանոնը,
Հոլանդիայից կա ուսանող, Ամերիկայում կան, որոնք ավարտել են, գնացել են ու աշխատում են, Ֆրանսիայում կան, տարբեր-տարբեր երկրներ, հիմա բոլորը չէ, հետո ասեմ, որ արաբ կատարողներ էլ կան, որոնց շատ հետաքրում է մեր նվագելաձևը և ունեն ծանոթ են իմ գրքին գրականությանը, օգտվում են տղա ուսանող, որը ուզում է գա Հայաստանում սովորելու։ Հիմա ուղղակի ինչ պայմաններ կլինի, այդ էլ ժամանակը կորոշի, բայց իր ցանկությունն է գրել է, որ ուզում է գա Հայաստան սովորելու իմ մոտ բանում, համալսարանում կամ կոնսերվատորիա, ուղղակի պետք է ընտրենք որտեղ։ Մրցանակներին ինչպես եք վերաբերվում, դուք բազմաթիվ մրցանակներ ունեք, առաջին մրցանակի մասին եկեք հիշենք։ Հա, ես անկեղծ ասած, շատ մարդկանց համար դա շատ չգիտեմ ինչ հա, կամ կյանքի իմաստ է լինում, կամ ինչ-որ մեկը ստանում է մյուսը դրա վրա ինչ-որ նեգատիվ հա, կենտրոնանում է ինչ-որ բանով, հետո ինչ-որ տարբեր բաներ է մարդկանց մոտ լինում։ Ես իմ համար կասեի, որ շատ հաճելի է այդ պահը, երբ որ գնահատում են, քո ազգը քեզ գնահատում է, քո պետությունը քեզ գնահատում է, այդ կոչումները բան, որ ես ստացել եմ, շատ հաճելի է այդ բանը, բայց դա չի որոշում, դու ուղղակի պատասխանատվություն ես մեծ կրում դրա համար, որ դու ուրեմն պետք է ավելին անես ու արդարացնես քո ստացած կոչումները, բայց մեր այս ստացած կոչումները, ժողովրդական արտիստ եմ, վաստակավոր եմ, պրոֆեսոր եմ, ինչ, դրանք դրսում ոչ մի դեր չի խաղում ու ես դրա մասին չեմ էլ գրում, այդ բաները կա, համերգային այս բրոշուրները կան, դրա մասին չի էլ գրվում իմ ոչ մի տեղում, որովհետև երբ որ դու ներկայանում ես, դու ներկայանում ես քո կատարումով, քո նվագով, ոչ թե քո կոչումներով, ընդեղ չգիտեն ինչ բանը ժողովրդական արտիստ Հայաստանի, կամ վաստակավոր արտիստ, կամ ինչ-որ բանի, պրոֆեսոր կա, բայց պրոֆեսորը իրանց համար դասախոսն է, իսկ մեզ համար դա կոչում է, դե տենց է, մեր երկրի դրվածքը է ձևի է, ոչ բաները տրվել, տենց կոչումներ է տրվում, դրա համար ինձ համար ամենակարևորը լավ մասնագետ լինել, և կարողանաս քո ազգը ներկայացնել տարբեր երկրում և երկրներում քո մշակույթը, քո երաժշտությունը ազգային լավ ձևով, ճիշտ ձևով և պահպանես քո սերունդների համար։ Իմ կարծիքով դա է կոչումը, ամենամեծ կոչումը, իսկ մնացած ունակ ասեցի, չէ, որ շատ մարդիկ կան, դրա վրա շատ ինչ-որ կենտրոնացած են լինում։ Եվ նույնիսկ չարանում են, չէ, ինչի ես ստացավ, մյուսը ստացավ։ Ու ամենահետաքրքիրը, որ շատերին էլ թվում է, որ բոլորը ինչ-որ ճանապարներով են ստացել, ես այնքան տգեղ այդ է, որ լսում եմ, այնքան կան մարդիկ, որ ես էլ եմ հարցեր, դու ստացել ես այդ ձևի, որ տենց կասկած ունես էլի, եթե դու տենց ես ստացել, դրանից ես կասկածում, ուրեմն գոնե լռի, բայց մարդիկ կան, որ ստանում են մաքուր, նորմալ իրանց աշխատանքի, իրանց այդ ձեռքբերումների համար։ Դրսում ինչպես են ընդունում ձեզ հայերը, հայկական համայնքը։ Շատ լավ, շատ լավ, ես ուղղակի ափսոսում եմ, որ ես մի 2-3 տարին սենց ավելի պասիվ, չնայած 18 թիվը շատ բաներ, 18-19 թիվը շատ ակտիվ էր, այդ հետո ես COVID-ը որ սկսեց, շատ համերգներ հետաձգվեցին, հետո դուրս եկան, հիմա նորից սկսվում է, արդեն տարբեր երկրներից հրավերներ, արդեն խոսակցությունները նորից գնում է, բայց մեր Սփյուռքը շատ մեծ աշխատանք է անում, Սփյուռքահայություն շատ մեծ աշխատանք է անում, որ տարբեր երկրներում կարողանում են պահեն մեր մշակույթը, լեզուն և սերունդներին իրենց փոխանցել, ցույց տալ, ծանոթացնել ու սիրել տալ մեր ազգային երաժշտությունը, թե չէ կարող են, եթե մշակույթն ու լեզուն չի,
այդ մարդը իրեն չի կարող զգալ արդեն այդ ազգից։ Ինքը պետք է մտնի այդ զգա այդ մշակույթը, այդ ազգայինը, որպեսզի ինքն էլ մնա հայ։ Իսկ մեզ համար շատ կարևոր է, որովհետև մենք այդքան շատ չենք, որ կարողանանք կեսին էլ անտեսել։ Եղան ծանր տարիներ մեզ մոտ, համավարակ, հետո եղավ պատերազմ, այդ շրջանը ինչպես հաղթահարեցիք դուք։ Շատ դժվար, մինչև հիմա շատ դժվար, շատ ծանր, չեմ կարծում, որ եթե այն մարդիկ, որոնք կարող էին հեշտ տանել, ուրեմն իրանք հայ չեն, շատ ծանր է, ու չգիտենք դեռ ուր են գնում, ինչ են ուր են հասնելու, շատ ցավալի զգացողություն ու վիճակա, բայց կարծում եմ, որ Աստված մեզ կփրկի ու մենք կմնանք մեր տեղում ճիշտ ձևով, ինչպես եղել ենք հայ մեծ ազգ, ոչ քանակով, այլ որակով, կարծում եմ, որ նույնը կշարունակվի։ Իսկ մշակութային կյանքը, ինչ վիճակում է այսօրը ձեզ Հայաստանում այս պահին գտնվում։ Շատ դաժան հարց է այդ հարցը, չէ, կոտրված և հատուկ կոտրած, դա լրիվ հիմքերը կա ասելու, բայց քանի որ այստեղ ուղղակի խոսում ենք իմ առած աշխատանքի համար, մենակ ես չէ, շատ հայ նվիրյալ արվեստագետներ ունենք, որոնք ամեն ինչ անում են, որպեսի պահպանվի մեր ազգայինը, մեր մշակույթը և փոխանցվի սերունդներին։ Այս տարի նաև ձեր ստեղծագործական գործնեության 50-ամյակն է, կմանրամասնեք ու։ Գիտեք ոնց, այդ իմ շնորհավորում ենք, շնորհակալություն, դա այսպես ասած երկար է տևում այդ 50-ը, քանի որ և աշխատանքային մանկավարժությունն եմ սկսել, և բեմական, բայց պրոֆեսիոնալ բեմական, այսինքն որ ես դարձել եմ ֆիլհարմոնիայի մենակատար, դա արդեն եղել է 74 թվականից, որ այսինքն ես այդ իմ 50-ամյակը շատ երկար ունեմ վայելելու, 70 թվականից աշխատանքային ստաժն է սկսել իմ և մանկավարժական և համերգներ անընդհատ պրոֆեսիոնալ բեմում, իսկ որ արդեն ես Սայոս կոնցերտի և Հայպետ ֆիլհարմոնիայի մենակատար եմ դարձել, դա ընթացքի մեջ է դեռ։ Իսկ ոնց է նշելու, կա ինչ-որ ձեր այդ դուք, ճիշտ ասած, մշակույթի նախարարության կողմից էլ ինչ-որ բան եղավ, որ նշվի այդ օրը, բայց ճիշտ ասած, ես մի քիչ նեղվում եմ այս իրավիճակից, չեմ գտնում, որ դրա կարիքը հենց հիմա այդ պետք է, ոչինչ թող ավելի ուշ լինի, բայց տրամադրությունը լինի տեղում։ Եվ մարդիկ մի քիչ բան եղած են, ճիշտ է, լինում են համերգներ, մեծ համերգներ, բաներ, բայց ես պատրաստ չեմ դրան, ինքս չեմ ուզում։ Հոգեբանորեն ես պատրաստ չեմ ուզում մարդկանց, որ կան COVID-ից նոր են մարդիկ դուրս գալիս այդ հարվածից, այսպես միջազգային, և մեր բախտ պատերազմը, դրա համար ես հիմա չեմ ուզում, թող լինի լավ օրերին, այդ ամեն ինչը, ոչ մի բան ուշ չի լինի, կանենք ուրիշ անգամ։ Պատերազմի ժամանակ շատ մշակութային գործիչներ համոզված էին, որ հաղթելու ենք, դուք էլ եք համոզված, որ կոչերով հանդես էին գալիս, հաղթելու ենք, և իբ իմացաք այդ կապիտուլացիայի լուրը, ինչ ապրում ունեցաք։ Ոյ, շատ ծանր ապրումներ, և այդ ամեն ինչը չեմ ուզում հիմա նորից վերապրեմ, ու չեմ կարծում, որ դա դենց հեշտ էր էլ բան անել, իսկ որ այդ ամեն ինչը ճիշտ չէր ասվում, տեստում նկատում էինք այդ ամեն ինչը, բայց ոչինչ չես կարող անես, պետք է չարվեր է ձևի, չգիտեմ ինչ։
ինչ ասեմ այդ թեմայով, շատ բան կա ասել, ուղղակի շատ ծանր թեմա է։ Եվ շատ արդարություն ու ճշմարտություն պահանջող թեմա է։ Այն մարդիկ, որ ստախոսությամբ զբաղվում են, նրանք պետք է պատասխան տան դրա համար, ես էլ եմ կարծում։ Ովքեր որ ստեղծում են այդ իրավիճակները, նրանք պետք է դրա համար պատասխան տան։ Կար ժամանակ, որ ճշմարտությունը դա մեծ առաքինություն էր, որ պետք է լիներ, մարդը պետք է լիներ։ Հիմա ինչ որ շատ է խառնվել, մարդիկ չեն ամաչում, ինչ կարգի ուզում են լինեն, ինչ պետության ղեկավարներ, չգիտեմ, աննով մարդիկ չեն ամաչում սուտ խոսելուց։ Տարօրինակա, չի կարելի։ Տենց կվերանա մարդու դեմքը, մարդը չգիտեմ ինչի կվերածվի։ Ուտեվ դրա մեջ չկա արդեն դաստիարակությունն է կորում, արժեքներն է կորում, մարդկային դեմքն է կորում։ Դե ազգային արժեքներին սկսենք նրանից, որ շատ լուրջ չվերաբերվեցին, չէ, այս ընթացքում։ Այո, կա տենց բան, որ շատ արժեքներ անտեսվել է, չկա գոյություն չունի։ Երևի անցողական շրջան է, ինչ որ միտեղ կբերեն, կհանգի, ինչ որ կգա ամեն ինչ իր տեղը, հույսով լինենք, որ այդ ձևով պետք է լինի, ուրիշ կերպ չի կարող։ Երկիրը, մոլորակը գոյություն ունենա, այս ձևով չի կարող շարունակվել, ինչ որ միտեղ ինքը կգա իր վերջը, կգտնի այդ ապագայի դեպի լավ կամ չգիտես ուր։ Եվ դուք ձեզ հետ միայնակ եք մնում, ինչ եք մտորում այդ պահին, եվ վերլուծում եք ձեր անցած կյանքը, վերլուծում եք այդ անցած օրը, ինչ եք այդ պահին։ Ես ճիշտ ասած շատ զգացում եմ, որ շատ զգացմունքային եք։ Համ զգացմունքային, համ լավատես եմ, վատի վրա չեմ պիկսվում, միշտ պայծառ եմ տեսնում ամեն ինչը։ Եվ ապագային եմ նայում, ինչ կարող եմ անել դեռ, ինչ պետք է արվի, որ լավ լինի, ինչ այ ինձանից հասնում անելու, փորձում եմ անել այդ ձևով։ Դե ինչ որ մենք չկարողացանք հաղթել պատերազմի դաշտում, քանի որ չունեինք համապատասխան զենք զինամթերքը, արվեստով պետք է միգուցե աշխարհին ցույց տանք, ապացուցենք։ Ընդհանրապես մեր ազգը ոչ մեծ տարածքներ ունենք, ոչ միլիոնավոր շատ ենք, մենք միայն կարող ենք ապրել և շարունակվի մեր դեմքը մեր մշակույթով, մեր լեզվով, մեր գիտությունով, մեր խելքով, միայն այդ ձևով։ Կարծում եմ, որ պետք է շատ մեծ ուշադրություն դարձվի ազգային մշակույթի վրա, շատ մեծ, ու դարեր շարունակ մենք ապրել ենք հենց մեր մշակույթով, չի կարելի անտեսել։ Եվ ոչ էլ իրեն աղավաղել, պետք է շատ հատուկ ձևով, յուրահատուկ ձևով մեր ազգային մշակույթը անավարտ պահել։ Լսեք, Ադրբեջանում եք, չեք քանուն։ Այո։ Այ դուք որ հանդիպում եք այս պատերազմից հետո, այս կորուսներից հետո եղել է, որ հանդիպեք Ադրբեջանի, Թուրքիի։ Չեմ հանդիպել, բայց մինչև այդ ամեն ինչը եւ տարբեր ազգեր են մասնակցում, այդ դա ես չեմ որոշում։ Չէ, շփման համար եմ ասում։ Չէ, շփվում ենք։ Շփվել ենք, բայց շատ իրանք զգուշ են, շատ հարգանքով եւ շատ զգուշ են վերաբերվում։ Արվեստի մեջ չկա պատերազմ։ Չէ, չկա։ Դա է նկատի ունեմ։ Ես ասեցի, որ եթե պատերազմ լինի բանը արվեստում կամ ոչ մաքուր պայքար լինի, դա արվեստ չի լինի, ընդեղ արվեստ չի կարա լինի, որտև արվեստը պետք է մաքուր հոգուց բխի, միայն է ձևի կարող արվեստի գործ, ինչա հոգուց եկող չէ պորտկումներն է, որը տարբեր ժանրերում դուրս է գալիս, նկարչության մեջ, գրականության մեջ, չգիտեմ, կինոյում և երաժշտության և տարբեր ասպարեզներում։ Դե նացիզմի դրսևորումը մենք տեսանք նաև Ուկրաինայի հետ կապված ռուս-ուկրաինական հարաբերությունում, այնտեղ
սուր կերպով արտահայտված էր, չէ՞, այդ դրսևորումը, դրա համար հարց տվեցի, մեր մոտ։ Ահա, նա սուր կերպով, բայց եթե պետք է հիշենք, որ դեռ Սովետի ժամանակ այդ բենդերները միշտ էլ եղել են նացիստներ, որ այդ պատմությունից եկող բաները, իսկ պատմաբան չեմ, չեմ ուզում խորանամ դրա մեջ, բայց ուզում եմ ասեմ, որ դա ու վատնային է, որ այս ամեն ինչը նոր չի սկսել, դա շատ վաղուցվա սկսված բաները, ուղղակի հիմա այդ պորտկումներն են լինում, դժբախտաբար, ու մենք ապրում ենք այդ դարաշրջանը, պետք է աշխատենք լավ ձևով դուրս գալ այդ ամեն ինչի մեջից։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։